Տեր իմ, էություն իմ, հարազատ իմ, այսինքն այն, որ չունեմ կյանքում և չեմ ունեցել, այն, որ միակն է ողջ կյանքում այս կամեցել լինել ինձ հետ այնպես հենց, ինչպես իր հետ ինքը, չես զարմանում Տեր իմ, որ ես դիմում եմ քեզ, ես, բանաստեղծս անահ և մարտնչողը Սարի, յուրաքանչյուր նյարդով կապված այս վեհ դարիս, յուրաքանչյուր կրկնապատիկ հրքեզ, տարօրինակ է չէ, որ ես դիմում եմ քեզ, աստվածային վերին ճանապարհի, ինչ որ սրտիս նման անգյուտ ու բարի, արարածի թերևս անզոր ինձպես, բայց ես դիմում եմ քեզ, ինչպես հաճախ անապատում ահեղ սամումների ժամին քարավանի տերերն առնաշաղախ թողած այնքան ուշին ու խորամիտ փորձառությունն իրենց լոկ ուղտերի դեղին բնազդին են կառչում և գտնում ուղի։ Ինչպես դարեր առաջ վկանն արեկացի, քեզ եմ հողում ես ողպես ով արարիչ, ես մեղավոր քերթողս աստվածարյալ դարի, ողջակիզյալ արյունս վարակացին, վաղ աղջամուրջն այնքան ըղձյալ այգաբացի, մայրամուտի փոխվեց արյունալիչ, ուր մեր արևն է նոր սուզվում արյունալի, որպես կարմիր գլուխ գլխատվածի, բորբաչքերում սակայն հավատացյալ բյուրոց, ծովածավալ արյան ցոլքը շռայլածին ցոլում է իբրև ցոլք ցնծության մերո, և արեգակն է հին վերադառնում դարձյալ արևմուտքից, ինչպես մահվան նաշից հեռացած ղազարեի նման, արևը ետ դառնա։ Եվ ես դիմում եմ քեզ, ով արարիչ, դարձյալ, ինչպես վկան մեր հին արեկացին, քնզի կարոտ ոգու և անարյուն հացի տեսնում եմ լոկ կացին արեգնացյալ, իբրև մի նոր վկա վաղուց աստվածարյալ, ես երկրային երկրին լոկ հավատացի, չկամեցա ստված ես ինձնից բացի ոչ գոյություն, ինձպես գետ կատարյալ, ես անսացի միայն իմ հանճարի ձայնին, ճանաչեցի լոկ նյութն ինքնարարիչ և հանճարի սուժով ենթարկեցի այն ինձ, և թունավոր ինքյան որպես կարիչ ահա կանգնած եմ, զուրկ անգամ դժնի հացից և կախված է գլխիս մի արեգնյալ կացին, և ես տխուր, ինչպես վկանն արեկացի, և զարհուրյալ այնպես և մենակյաց, զարհուրելի կյանքի հանդեպ անոք կանգնած, ես ում դիմեմ, ով Տեր, արդ քեզնից բացի, ինչու այսպես անոք ես մնացի, և այնքան բորբ հանկարծ անվերադարձ հանգավ անդրդվելի հավատս դեպի գալիքն անգամ, և ինձ գերող ներկան դարձավ անծիր, և ներփողներս հղած ծագող այգաբացին, արեգակին և իմ արյամբ առկայց ողբ ու տրտունջ դարձան և փոխվեցին լացի, կյանքն եմ մեռած արդյոք ոգեկոչում դարձյալ, երազելով, որ այն վերադառնա, Ղազարոսի նման, մահվան նաշից հառնած, քեզ եմ կանչում ես արդ, ինչպես նարեկացին հղում եմ ողբս քեզ սրտիս խորքից, ինչպես շուռն է հղում շունչն իր նորքից, իբրև տեսիլք հեռվում հառնած արագածին, ինչպես դողդոջ մի շուռ բարակածիլ, մի երգեցիկ ցողուն օվկիանում բերքի, ես դաշտերում անծիր իմ հրկիզյալ երկրի արձագանք չեմ լսում իմ երգացի, բայց ես գիտեմ, որ դու շնչով ստեղծարար, ինչպես անձրև վարար անեզրական արտում,
ոչ մի մժեղ կամ շուղ չես թողնելու ծարավ։ Ես երգեցիկ եղեք, ինչու այսքան տրտում պիտի դողամ լույսիդ անեզրության հանդեպ, երբ երբեք չես եղել դու այդքան նենգ։ Կարասնամյա կյանքի քարն ու սերիս վրա, առարչական գործի սանագորույն կեսին, հղում եմ քեզ կրկին ահավասիկ ես իմ խոհն անտրտունջ երթիս, աղոտքն իմ լեռան, քեզ ով բաշխող խոհի և շնորհող եռանդ, քեզ տվողիդ հանճար և ինքնություն և ձիրք, դող տարփուրուն պարող, շնորհք բանաստեղծին, որ բարբառեն բանիվ և գեղգեղեն ձեռամ, շնորհապարտ եմ, Տեր, ինձ լիաբուռ ձոնած շնորհների համար և ձիրքի անեղծ, որ կոչեցիր երգիչ ու բանաստեղծ, նվիրեցիր տավիղ և էվոլյան քնար, շնորհապարտ եմ, Տեր, ես առավել սակայն, որ կոչեցիր դու ինձ ոչ սոսկական քերթող, այլ ասպետ և պետ և զինակիր և սերմնացան աննինջ դժնի ժամանակի։ Իբր ադամանդ մաքուր տառապանքով թրծված, պայծառացավ նահար և կարծրացավ անվերջ, հայրենական հողում որքան ապաքինվեց ստրկության դժնի կոչկոչներով քերծած, ով Տեր, գիտես, որ այս հողն հոգով ցողող իբրև հայրենի հողի վաղվաղակի մշակ, դեմքիս հազարամյա հալածանքի նշան հեր կտեմ հերկել, խոսքի ադամանդյա խոփով, գիտես, որ հար ելած նախքան լուսաստղը վաղ, ինքս ոգով անխոնջ լցված իբր համր ես, խոփն եմ քաշել խոհիս, և ինձ հենց ինքս ես խարազանել եմ խստիվ, որ չընթանամ դանդաղ, և վաստակել եմ մինչ ուշ գիշեր խրթին, մինչև վերջին կաթիլն առօրյական ուժիս, ապա քնել եմ ես դաշտում քնով ուշիմ, որ լուսաստղից առաջ կրկին ելնեմ երթի, սակայն գիտես դու Տեր, որ ոչ ինձ լուծիտ ծանրությունն է ընկճել, ոչ զեփյուռը շնչով շոյել է դեմքիս վճիտ զովացուցիչ քրտինքը իբրև բալզամ, ով ոչ, դու չես լսել երբեք տրտունջն իմ ոչ հոգնության, ոչ չար հերհյուրանքի հանդեպ, թեկուզ իջել են ծանր օրհասական ամպեր իմ ուսերին խոնջացած և անտերուն շնչին, ինձ չի ընկճել երբեք և ոչ մի ծանր քար և ոչ մի սև կոշկոչ ընկած խոփիս առջև, ես չեմ շեղվել երբեք ետ չեմ դարձել ակոսներից երկար և քարքարոտ և դար, ես չեմ շեղել երբեք հերգն հայրենի խոհի և հանդուրժել, որ բյուր սերունդների հերկած հին գրքերում մնա անգամ չնչին մի քար նետված օտար ձեռքով, որ խարան է ուղին, և մարախուղ, և մեկ, և կողմերից օտար ռնդալով թռչող ոչ ընչաշունչ քամի, և վայրենի վրեժ դժնի բարեկամի, և ոսոխի ժանիք արյունոտած, հեղեղատներ հանկարծ հայրենական հողի անդաստաններն համայն հեղեղատող, չեն ընդհատել երբեք այս տքնությունն անդուլ հազարամյա արյամբ սրբագործված խոհի, և դու, ով իմ Տեր, որ չնայած անվերջ, անհատնելի, նորանոր, որոմային ձիրքով զարհուրելի կենսունակ, ինչպես անհուն ձեռքով աղետալի բեղմնությամբ ցանված որոման կեզ, յուրաքանչյուր անարատ բողբոջի կողքին, ահ, որպես ամեհի, անմարելի խանդով ռնդում են,
բազմանում ու բազմանում անթիվ իրարամերժ սաղմերն այսև դժնի դժողքի։ Եվ այն գիտես, ով Տեր, դու, որ որոմն անցան, սաղմն անմշակ այդ սերմի հրի պես լափող, ինչպես մորեխ ինքնակեր զարհուրելի թափով բազմանալով, լափելով սերունդների անծայր, անխզելի տքնությամբ հերկում միևնույն ամենօրյա, տվնջյան աշխատանքով ցանած բերքն անաղարտ, խժռելով դեռ նորընծականաչ, անգամ արմատ ձգած պիրկ շուղերն ինքնահուն, հրկիզելով, խանձելով իբր անխորուրդ հրդեհ, հազարամյա մեր ցանի բերքն այսօրվա կանաչ, հրկիզելով անգամ մեր երգն այսօրվա անհաս, ողջ կենսաբաղձ մի սերունդ սեզ նորածիլ իբրև դեռ միևնույն է, ով Տեր, հանճարավոր անմահ, ով ինձ խորուրդ պարգևող և անխորտակ ոգի, զրահավոր քո տված իմաստությամբ գիտեմ, որ ինչպես բոց ինքնաչափ անդերքներին անհաս, ինչպես երեկ, ինչպես միշտ, չգտնելով շուրջն իրենց հեշտ դյուրակեզ ոչ մի շուխ այլևս կենթանի, լափլիզելու են իրենց զարհուրելի խանդով և մոխրացած հողն հայրենի։ Թեկուզ անինչ իմ ողին երբեմնակի բեկված, թողածակոս, թողած հերկ, թողած հազարամյա անցկալի տքնություն, իր հին զառամյալ ողբն է երգել, սգալով կարոտն աներկբա։ Շնորհակալ եմ Տեր, ինձ շնորհած անմահ իմաստության համար այն զորավոր, որով կարողացել եմ տեսնել, թե ծիլ, թե որոմ, և սնել ծիլ բազմաթիվ ուժերին անմարս։ Իմ հանճարի անցած չարչարանած լռան և դժվարին և դառն ճանապարհի կեսին, ահա հղում եմ քեզ խեղճաղոտքը եսին, ով առաջնորդ ու Տեր ոգիների մեր այն, որք կկերտեն ոգով և որ կկերքեն ձեռամբ, ով առաջնորդ ու Տեր ու մեծագույն վարպետ տիեզերքում սփռված բազմաբազում, և աշխարհում, կյանքում և երազում մարմնավորված ոգի և կերպարանք տարբեր, յուրաքանչյուր չնչին սաղմնավորմանն անգամ ձև ինքնություն տվող և ինքնության պատկեր։ Արարչագործ կամքի, ով անհատնում պարգևատու, ոչ քաղցրություն եմ հայցում ես քեզնից Տեր, իմ դառնության բաժակին խառնելու հաշիշ, ոչ զորավիք տեգերի հանդեպ ամբարիշտ, որ ինձ խոցել են անվերջ և խոցում են դեռ, ոչ բալասան եմ ուզում վերքերին իմ սև, բազմաչարչար իմ մարմնին զարկված ամենքից, ոչ ստության, պղծության և քսության պիղծ նիզակներով ծակոտված իմ կողերին դեռ, ոչ, չեմ սարսում արտաքին և ոչ մի ուժից, և ոչ դրսից ինձ դավեր նյութողներից նոր, բարձր է անպարտ իմ ոգին և զրահավոր ամենայնուժ արտաքին դարձնելու փոշի, ոչ ես հիմա, ոչ առաջ, իմ վերքերի վրա ուժ չեմ հայցում, չեմ հայցել և չեմ հայցի երբեք, իմ մարմնական տոգորման, ողջակիզման դեմ, ես ինքս եմ իմ դեմ, ով Տեր, հայցում զրահ։ Ալեկոծվող իմ հոգու այս խորքն անարև, անքննելի ինքնության այս ակունքներն անտես, այս պղպջում ինքնաբուխ ջերմուկների հրկեզ, տուր զորություն կաշկանդել կամքով հանճարեղ, տուր զորություն հորձանուտն այս անշղթագետի, անժամանակ, անկապան ոգևորության բանտել, անդոլ տքնության անկիրք զորությամբ կոփել կայուն գիտության գրանիտյա գետին, տուր զորություն ազատվել աննին ջաղետից, հեղեղումից ձյուների գարնանային անտես,
կածաններից, ուղիներից, առուներից այն նեղ, շռնդագին հորդացող պղտոր հեղեղի, բարիքներից աննախորդ ու աննախընթաց, բարձունքներից այն անհաս, անհունձ, անկող, պատահաբար տեղահանարված հորձանքով հարուրամյա ահռելի, սակայն անկենդան կաղնիներից, բներից, բարիքներից, թեկուզ և վեհափառ, և մեծ, և կոթողներ դարձող, սակայն սնիր ինձ Տեր ամենօրյա հացով, գորովագութ, չարքաշ, որ վարարած ոգուս, տուր զորություն երկաթյա կամքով աներկբա կանգնած հախուռն այդ հողմի գալարմունքի հանդեպ, պատկերների, խոհերի հեղեղումն այդ թեքել հունի մեջ ոգու, հեղեղի պես այն, որ անպատվար ու պղտոր լեռներից, անթիվ առուներից, ուղիներից, կածաններից ծածուկ, գագաթներից բարձրաբերձ, իբրև հալած ձյուն, տեղահանված, ողողված գարնան անհուն խանդից, զարհուրելի հեղեղով ողողելով ամբողջ լեռնաշխարհի հովիտներն եզերքից եզերք, գետերի հունն են մտնում, և հետս հետե, լայն, ծանրանիստ, վեհափառ, դանդաղ հորձանքով ընթանում են համրաքայլ, արքայաբար, հանգիստ, հնամենի հունից դուրս ողողելով թեպետ անծայրածիր մերձակա մացառուտներ, թփեր, որ գարնան տիղմն են ծծում, որ բարձրանան կյանքի, և ինչպիսի հեղեղներ երազների, խոհի և մտքերի որպիսի հեղեղատներ եմ հիշում, որ բարձրացել են անցած տարիների մուժում, և ինձ տվել են միայն խեղճ մի քանի երգ։ Եվ մինչև օրս, ով Տեր, մի վայրենի, անխոհ, մութ հորդայի եմ եղել իմ արվեստում նման, հեղեղումի ենթակա հովիտներում ամա դարեի դար բնակվող եղջուկների անխոհ, որ փոխանակ լեռներից յուրաքանչյուր գարուն վար գլորվող ահռելի հեղեղների համար հում փորելու և ընթացք բեղմնավորող, անմահ, որ ոսկե տիղմը մնա ամբեր դաշտերում, այս բյուրապատիկ ավելի թե հեշտ, թե անահ, թե աղետից ազատող, թե վերահաս մահից, այս պրոզայի փոխարեն ամեն ձյունհալի, տուն ու այգի թողնելով հեղեղատի կամքին, քարանձավներեն հանելով անասուն ու մանուկ, ձող ու եռել են շինում, ընտրում դիրքեր բանուկ, կոճղ ու ծառեր բռնելու հեղեղատի միջից, և չգիտեն, որ թեկուզ հազարամյա կաղնիներ կարողանանա պղտոր հեղեղատից այդ որսալ, նախ հարազատ, հենց իրենց անտառներից է կորզած, և ապա ջուրն այդ, որքան նոր կաղնիներ կծներ, թե բովանդակ ուժերով իրենց և պիրք և առույգ բազուկների, ջղերի և կամքերի զորավոր, հուն հորեին գարնանային հեղեղատի համար, որ տիղմ է բերում բեղմնավոր ամեն գարուն։ Ախ, դու նրանց ես եղել հաճախակի նման, սպասել ես տարերքին ոգևորության, կարողացել ես արդյոք, ով խոհերի վարպետ, որ ամենայն գարունքի հախուռն խանդությամբ հեղեղատներ ես ապրել ոգևորության, և քանի շունչ կա քո մեջ, պիտի դեռ ապրես, կարողացել ես արդյոք քո ուժերի ներքին հեղեղատով ողողված հովիտներում հողը ոչ միայն շուղ որսալ, խեղճ ինքնաբուխ տողեր, ոչ լոկ անխոհ վետվետում ինչ-որ հնչում երգի, դու որսացել ես միայն ինքնահորդում տողեր, և միայն շուղ, մի չնչին լիահնչում երգի, տուր ինձ գորով, տուր ինձ ուժ, տուր զորություն անկոր, տուր գիտություն սեփական սահմանների, խորքի, տուր տեսություն անմշուշ աչքի,
շնորհքի, անեզրական տքնությամբ, համբերությամբ, կամքով ալեկոծվող իմ ոգու, իմ հոգևոր խորքի, կենսահարույց ուժերի ակունքից անտես պղպջացող, եռացող ջերմուկների պես։ Դեպի արև խոյացող այս խաժադուժ զորքին, դեպի արև, դեպի կյանք, դեպի դաշնություն ու ձև, կերպավորման, դաշնության, դյուրեղացման ձգտող այս քաոսի խաժադուժ արշավանքի հանդեպ լինելու բարձր ու զգաստ, ոչ ենթակաստրուկ, այլ զորապետ ու արքա, սուվերեն ու տեր, մոգ ինքնախոհ ու իոգ, ճարտարապետ կարող, պատկերների Արքիմեդ, ընդդեմ բարբարոս հորդաների ներխուժման թեորեմն իր լուծող դեռ։ Ով դու, որ պետ ես կարգել ինձ տարերքին անդեմ, կույր տարերքի ու նյութի տենդը կաշկանդող, տուր զորություն լինելու ինքս իմ դեմ անդող, մութ ինքնությունը նյութի ձևով կաշկանդող։ Ով դու, որ վարպետ ես կարգել ինձ սկզբից ի վեր, ճարտարապետ խոհերի, երազների, երգի, գեղեցկության, դաշնության չեղյալ եզերքի, եղերական վարպետ և տվել ես դու արդյոք ինձ ձիրքից առավել, անգամ անհուն շնորհքից և հանճարից անգամ տասնապատիկ առավել կարևորը, կամք անեզրական երկունքով միայն տառապել։ Տվել ես ինձ զորություն անագորույն, դաժան, չվարանել սաղմերի բեղմնավորման պահին, չվարանել արյունից, սրածումից, մահից, հանուն ձևի ու խոսքի միակ սրբազան։ Տվել ես ինձ զորություն ստեղծագործ ոգու զարուրելի երկունքի հրաշագործ ժամին, երբ կայծակներն են ճայթում և շաչում է քամին, ոգևորման սանձարձակ հողն հզորագույն, երբ ամեհի ու հախուռն ոգևորության անանց քամին է շաչում անտառներում ոգու, և խոհերի կապտափայլ կայծակն է զարկում հրկիզելով անդունդներ բեղմնավորության։ Ես չգիտեմ, արդյոք կա աշխարհում մի այլ ստեղծագործ էակ, թեկուզ չնչին բացի, իմաստագույն էակ կոչվող մարդուց բացի, որ անխորհուրդ այսքան շռայլ, թե առանձին, թե հետն իր նմանների բազում յուրաքանչյուր նուրույն ճարտարապետության վարպետ, այսքան անհուն, այսքան մրջուններից տարբեր տնօրինի հանճարն ստեղծագործ, այսքան անգետ մսխի իր ջեռացող ոգու, կայծակնացայտ մտքի, շնորհքների, օվկիանի նման անծայրածիր խորքի։ 40-ամյա հոգսի բեռնուսերիս վրա, անհանգրվան երթի ճանապարհի կեսին, հղում եմ քեզ վարպետ, ահավասիկ խոհն անտրտունջ ես իմ աղոթքը լերան, քեզ, ով բաշխող խոհի և շնորհող եռանդ, քեզ տվողիդ հանճար և տոքնություն և ձիրք, դող տարփուն պարող, շնորհք բանաստեղծին, որ գայթակղեն ոգով և որ երգեն ձեռամբ, քեզ տվողիդ մեղվին ոչ լոկ անհուն շնորհք հյութ քաղցրահամ հինել ծաղիկներից լեղի, այլև հրաշագործ այդ երկունքով հղի, հանուն գալիք գեղման լինել ճարտար շինող, և տվողիդ չնչին մրջուններին անգամ ոչ միայն ձիրք ու ջանք տվնջական գործի, այլև ստույգ քարտեզ հազարամյա փորձի, ճանաչության չափի, ձգողության անգայթ, համառության, ստույգ ճարտարության, անշեղ մի մազաչափ անգամ կանխորոշյալ գծից ոչ մի կողմ չթեքվող կառուցման կամք, այն, որ տալիս է ուժ և գիտություն ոչ միայն Տեր նրանց մրջուններին անգետ բեղմնավորել, տեվել, անընդմեջ տեվել, այլև
հանճարափայլ լաբիրինթներ ձևել և կերտելու պահին չխնայել կյանքեր։ Արդ, անձանձիր, անտրտուն ժանանձնական պատվիրան, 40-ամյա տքնությամբ, ճարտարությամբ հանբից, մոլեգնությամբ ուժերի, որ տրված էր ինձ, կատարելով հոգևոր գործն իմ պատվիրված։